Սիրելի հայրենագիցներ, սիրելի հավատագիցներ, բարի լույս բոլորիդ։ Բոլորիդ կողջունեմ Հիսուսի ճերմ սիրով ու կուզենամ ձեզի հետ խոսամ այսօր շատ կարևոր հարցի շուրջ։ Մի ադամ հարցի շուրջ, որի հետ ամեն մեկս կարնչվինք համարյա ամեն օր։ Ինչի համար է կարևոր, որպեսզի զգուշանանք մարդկանց մանիպուլյացիաներից ու շանտաժներից։ Որոնց հետ կարնչվինք համարյա գրեթե կյանքի ցանկացած ոլորտի մեջ։ Ծնող զավակ հարաբերության մեջ, հարս կեսուր հարաբերության մեջ, կին ամուսին հարաբերության մեջ, սիրող զույգերի մեջ եւ այլն։ Եսօր շանտաժիստները, մանիպուլյատորները չափազանց շատ են։ Այդ մասին կուզենայի շատ մանրամասն օրինակներ բերելով ձեզ հետ խոսայի, որովհետև շատ հաջող մարդիկ դառնան զոհ հենց այդ շանտաժների ու մանիպուլյատորների պատճառով։ Օրինակ, ինչը երեխեն կնա շանտաժի ենթարկի իր ծնողին։ Կմտնի սխանուտ եւ ամուսինների հետ կաված, սիրող զույգերի հետ, կյանքի ցանկացած ոլորտի հետ կաված, ես պետք է ցեզի ներկայացնեմ սեմ։ Որովհետև իմ նպատակը սնիկ է, որպեսզի օգնեմ ոչ դուք ամեն մեկը թաղտանակ տանի կյանքի ցանկացած ոլորտում ունենակ անձնական փոխհարաբերություն Աստծո հետ։ Երեխին կմտնի ծնողի հետ խանութ ու երեխեն բարձր բան կուզե։ Մամա անձի մարոժնի առ, մամա անձի սիգար կամ պապա անձի սիգար։ Հատկապես տղամարդիկ կամնջեն ու կսկսեն առնել իրանց երեխի ուզածը։ Ու երեխեն կտեսնի, կամ մարդկանց ներկայությամբ կուկափող կուզե ու կտեսնի, որ պապան ու մաման կամնջեն, մի խոսքով։ Երեխեն կորսա ծնողի թույլ տեղը ու կսկսե օգտագործել։ Եթե խաղ չխաղծա, ուրեմն դասերից չեմ սորվի։ Հեռախոսը չտվեցի, դասերից չեմ սորվի եւ այլն։ Ուրեմն ինչ բրենես այդ դեպքում։ Շատ հաճախ իմ երեխեսոր բանկ ուզե հենց խանութի մեջը, ես պես կինեմ, իմ անձնական փորձիցս ելնելով կսեմ։ Միքի նշանակի որ կյանքի ցանկացած ոլորտի մեջ հաղթանակ եմ տարե, ոչ մեկս կյանքի ցանկացած ոլորտի մեջ չեն կրնա հաղթանակ տանինք, բայց այն ոլորտները, որոնք որ մենք կհաղթանակենք, կրնան անձնական փորձով իսկ մեկս մյուսից հետ, ժողովուրդ ջան։ Ես աշխատողի մոտ կսեմ, ես քեզ տունը չէի սոր, հեչ բան չուզես, ես գիտեմ ինչ պետք է առնեմ։ Ու չմտածես սոր, եթե խանութի աշխատողի մոտ ուզեցիր, ես քեզի պետք է առնեմ։ Երեխեն կտեսնո, եթե ինքը խանութի աշխատողի մոտը ժանք սաստես, ինքը գիտենակոր արդեն քեզի չի կրնա շանտաժի ենթարկել։ Հեռախոսը չտվիր, դասերից չեմ սորվի, դպրոց չեմ աշտա։ Կսեմ հեռախոսը չեմ տա, չեմ առնի կամ դասերդ մի սորվի ու դպրոցը մի գնա։ Եթե աշտաս, ես անգամ ես քեզի դեմ կեղնեմ, որովհետև քու տեղը դպրոցը չէ, փողոցն է։ Կամ երեխին բանում չտվիր գուլա ու յան կգնի ցնցումների մեջ։ Բացարձակ դեմ մի եղեք, երբ որ գուլա, սեքանգիս լաց ու իշկան կուզես ցնցվի։ Ու այդ ձևով ծնողին քերիք բա է։ Երեխեն կրնա ծնողին գումար կուղարգի ինչ որ տեղից ու կսե, եթե ես ինչ բանը չերեցիր, չեմ ուղարգի։ Դիսես կրնաս, եթե դու ճիշտ ես, ճշտի մեջ կեշտաս, ճշմարտության մեջ կեշտաս, պեսը։ Դի կաղնիս կու երեխից ես, ես դիք չեմ ենե, դու է գումար, եթե ուղարգիր, ես անձամ չեմ վերցնը։ Ու չը փորձես, կու փողովըդ, ընձի շանտաժի ենթարկել։ Ամուսիների մեջ, հարաբերության մեջ, շատ հաճախ տղամարդը բաներ կպահանջի կամ կինը, որոնք դու կսկաս, որ քու կարողությունից էդ վեր են։ Դի կրնայեղնի տան մաքրության հարցում, դի կրնայեղնի հակուստ պահանջելու հարցում,
Կրնայեղնի ամուսնական հարաբերություններ հարցում պահանջեն, որոնց որ դու ի վիճակի չես։ Վերցնենք հոգնած ես ու բանկը պահանջի, որ դու ի վիճակի չես։ Ու ինչ է կրնան մեկը մյուսին շանտաժի ենթարկեն, կամ հակուստ կուզեն, ես ընտանուր կխոսամ, որ դուք բոլոր մանրացնեք, բոլոր հարցերի պատասխաններ ստանաք։ Բաներ կպահանջեն, որ դու գիտես, որ դու ի վիճակի չես, ու նաև գիտես, որ քեզի չարաշային, ու հատկապես տղամարդիկ, մենակ քիշեն ու իրանք ընտանիքի գլուխն են այն ժամանակ, երբ որ իրանք պետք է օգտագործեն ձեզի։ Բայց երբ որ իրանք որպես գլուխ պետք է կատարեն իրաստան պատասխանատվությունը, իրանք չեն հիշում, որ իրանք ընտանիքի գլուխն են։ Արդեն ընտանիքի գլուխը այդ դեպքում դուք եք։ Ինչևէ, այդ ժամանակ, երբ որ կտեսնի կնեղենան, կամ ավելորդ բարեր կսեն, թույլ կտան իրանց բաներ, որոնք դուք չեք երե, հատկապես ամուսնական հարաբերությունների մեջ, ուր ես գնացը, որ չես համաձայնվի և այլն։ Դե գիտեցեք, շանտաժները, կոնքրետ, եթե հենց սկզբից դեմ չառնիք, դուք միշտ գիտեցեք, որ ինքը նույն հարցը պիտի տնե ու ցեզի կերի վերցնե։ Կամ կինը, կրնա ամուսնուս հետ, եթե դունձի չես արում, ուրեմն միշտեղ փողը կծախսես, չգիտեմ ինչ կինես, կին ամուսնու շանտաժի ենթարկել։ Ժորժ ջան, ես ընդհանրական ցեզի կբացատրեմ, որ գիտենաք, անցել եմ ես ճամպեկով ու բավականին փորձ ունիմ, դուր համար բոլորիդ կցանգանայի կիսվեց ձեզ հետ։ Պետք է կոնկրետ դեմ կանգնեք այդ շանտաժն, որովհետև այդ շանտաժը ցանկացած մեկի միջից այն ուղը դա սատանեն է։ Եթե ինձ չես վստահ, ես լավ վարքի տեր չեմ, կրնաս ինձ այդ չապրես, սպես կրնաք տնեք։ Միակ բան, որ չեմ սիրել, ես արտարանալն է։ Մեկ երկուս եթե կսեմ ու դիմացին ինձ չի վստահ, ես կսեմ ինչ խոր գիտես, քո գործը դե։ Ես չունիմ քո առաջ այդ արտարանալու որևէ պատճառ։ Ես մենակ գիտեմ, որ իմ սիրտես Աստծո առաջ ուղիղ է։ Ու գիտեք հիմնական ով ում շանտաժի ենթարկել, ով որ մեղքերի մեջ է։ Գողը սաղին գող կսե, անպարոյականը սաղին անպարոյական կսե։ Հատկապես են տղամարդիկ, որոնք որ շնության ոգով են բռնված, իրանց կնոջը միշտ կսեն անպարոյական, դիկ մեղ պարով կսեմ ու տարբեր ձևերով։ Դու որ գիշեր հեռախոսի մեջ էիր, ուրեմն կգրվեիր։ Դու ընձի հետ շատ չես խոսա, ուրեմն ուրիշի հետ ես։ Եվ այլն։ Ու գիտեք դուք ինչն է պատճառը։ Ինքը դե պարապ է պիտի ձեզ հետ ծաղոր կրվի, բայց կինը չի հասկնա, որ ինքը պիտի դպրոցի երեխեքի դասերին հետևե։ Ինքը պիտի տան ցանկացած պատասխանատվությունը լուծե։ Իսկ եթե տղամարդիկ կամ կանայք մեկը մյուսին չեն վստահ, ավելի լավ է ժարետ չապրին։ Դու գիտես, որ ես անպարոյական եմ, տղամարդը կամ կին, մի ապրի հետս, ես չունիմ քեզ ապացուցելու հեչ բան։ Սպես շանտաժիկի են տարգեն, ուրեմն նետեսիք չես են է, ուրեմն սպես, եթե ուրեմն կնա քու ճամպովըդ, ես է իմ ճամպովըս, դիկ ավելի չիշտ պատասխան է։ Քեզի լավ չեմ պայ, ամուսինը կնոջը կրնաս է, դկան կրնամեն եմ, չես կոհանա, կդի մեկին, ով որ քեզի լավ կպայ է։ Մի թողեք տղամարդիկ ու կանայք, որ ցեզի ձեր կանայք շանտաժի ենթարկեն, կամ կանայք մի թողեք, որ ցեզի ձեր ամուսինները շանտաժի ենթարկեն։ Եթե կտեսնիք, որ ձեր կողակիցը էգոիստ է, եսասեր է, ու ցեզի կուզե օգտագործի ամեն կերպ իր ցանկությունները բավարարելու համար, պարզապես աղոտեք Աստծո պատասխան ստացեք, թե որն է ճիշտ։ Հիմնականում միշտ հիշեք, աննան չէ, ով ինչ կուզես է, Ժողովուրդ ջան։ Աշխատեք ամեն ինչը քննեք Աստծո հետ, ես ինչ խնեմ, ընկել եմ ես իրավիճակի մեջ։ Կամ մի ճոր զույգեր, որոշ ժամանակ ժարհետ կեղնին, հետո կգտնին, որ ժարհետ պետք է չեղնին։ Ընդհուպ կարող է ինչ-որ անգողինել են կիսե իրար հետ։
ու կսկսեմ մեկը մյուսին շանտաժ անել։ Օրտունձի չարար, էսի շպանը չերի, եսի քեզ պատմեմ եւ այլն։ Ուրեմն նախ հիշեք, այդ պարագաներուն ես էս հարցերը կխոսամ, որովհետեւ շատ-շատ մարդկանց հետ կաշխատիմ ու առնչվել եմ էս հարցերի հետ։ Նկարներ ցույց կտամ, չի դեմ ինչ կենեմ, մի վախեցեք։ Սեք նկարներն է կրնաս ցույց տաս։ Գրազներս է կրնաս ցույց տաս։ Երազներս է կրնաս սես։ Որովհետև ի տարբերություն քեզի, ես քեզի ընդրել եմ որպես իմ կողագից ու կեսս։ Ու ի տարբերություն շատ շատերի, ես գիտեմ, որ իմ սիրտս ուղիղ է Աստծո առաջ։ Ես քեզի չեմ խապե, ես քեզի չեմ օգտագործե, քո զգացմունքների թե չեմ խախծե, պարզապես տեսել եմ, որ դու շանտաժիստ ես, չարաշահող ես, որոշել եմ ընդհատեմ քո իմ կյանքս քեզի հետ։ Որովհետև, եթե ես քեզի հետ 10 տարի ապրեի, նույնը կենեի։ Դունձի չես սիրել։ Մենք իրար հետ ընտանիք չենք կրնակացմենք։ Ու չփորձես ինձի վախեցնես։ Ու մոր կուզե ինչ որ բաներ ցույց տա, բացադրեք որ սպես եղի իրականությունը։ Ես իրան լուրջ եմ վերաբերվել։ Ես իրան ընդունել եմ ձի որպես կողագից ու կես։ Հետո պարզվել է որ ինքը ամբարոյականի մեկն է, շանտաժիստ է, չաշխատող է։ Հետո կհայտնաբերեք, որ ինքը ցեզի շատ-շատ բաների մեջ կխապե։ Ինչի՞ չընդհատեք իր հետ։ Ինչա՞ ձեր մեջ ինչ որ հարաբերություններ եղել։ Չէ։ Նախ ես ցեզիս եմ հարաբերությունների հետ կապված։ Ես ցեզի այսօր քաղնիկներ կբացեմ, որոնք որ կրնակ Աստծոց աղոթեք հաստատություն ստանաք։ Ուրեմն, ամուսնության մեջ հարաբերությունները, ճիշտ հարաբերությունները, ընոնք են, որոնք որ Աստծոս թույլատրված են։ Մարդիկ կնա զաքսվին, մարդիկ կնան մեծ հարսնիկեն են, բայց Աստծո կողմից դիտարկվի որպես շնություն, որպես օրնակություն։ Ու գիտեք ինչի, որովհետև դիք Աստծուց չէիք կարույցը։ Աստված կորնեն միությունը, որ նոր ժակամկի պես է։ Ինչքան կուզե եկեղեցին օրհնեն, ինչքան կուզե ծնողները օրհնեն, այդ կարույցը չի կրնա Աստծուց ձեռնի։ Եսօր շատ-շատերը կուզեն ընտանիք կազմեն, ամուսնանան, ծնողներն են թե, մեր աղջիկը իրաց դուր չի գա։ Փող չունի նոր հարսնիկեն են, որովհետև իրանք հարսնիկեներ են մեծ, են մյուսները, իրանք գնացել են, բրի են որ այդ պարտքը հետ վերադարձնեն։ Իրանք չեն մտած որ այդ սիրող տղու աղջկա մեջ նաև ցանկություն կա, ու դիկ Աստծուց է դրած, ու իրանք ուզեն շուտ իրար հետ ապրին։ Էլ չեմ մարամասնել, բոլորդ է կհասկնակ ինչ կսեմ։ Տարիմ հետո կցկցկեն, երկու տարի հետո կցկցկեն, բայց Աստված սկսե, թե թեվակի բանի մեջ երեք ձեր հարսնիկը, թող իրար է դաբրին, հետո երկու-երեք տարի հետո հավակեք ձեր նվերները։ Ինչի է շնությունը, դուք գիտեք սկան շատ տարածված։ Դավաճանությունը, որովհետև մարդիկ ընկած են փողերի ու շահերի ետևից։ Չեն թողնի, որ տղեն կամ աղջիկը իրանց ընտրածով առնին։ Ու իրանց ընտրածը գիտեք որն է, ճիշտը, երբ որ Աստված կդնե քո մեջը սեր ու ցանկություն, այնա անձի նկատմամբ ով որ ժակամ կնե։ Կապ չունի ինքը նստած ելած է, կապ չունի ինքը քանի հատ երեխա ունի, կապ չունի որ իրան սաղը վատը կսեն։ Մի կուցե ինքը շատ-շատ իր համար վատն է, բայց Աստված հենց իրան է ընտրել քեզի որպես կողագից, որովհետև իրա միջոցով դու շատ բարձունքների հասնես ու փորձ ունենաս։ Կարևոր չէ դու ում հետ կամուսնանաս, կարևորն իգ եթե դու արդյոք Աստծո կամքի պես կամուսնանաս, թե ու Աստծո փառքի համար կամուսնանաս։
Այն ամուսնությունը, որ Աստծո կամքի մեջ է, Աստված ամուր կպահ ու ոչ ոք չի կրնա փաշնել ամուսնությունը։ Ես չեմ ասի, այդ ընտանիքում չի ունի դժվարություններ, փորձություններ, փոթորիկներ, խնդիրներ, կեղնին։ Բայց այդ ամուսնությունը, որը կառուցված է Հիսուս հիմքի վրա, ոչ ոք չի կրնա քան դե։ Սաղմոսի մեջ կսե, եթե Տերը չշինե տունը, զուրտեղն են նրան շինողները։ Եթե Տերը չպահպանե քաղաքը, զուրտեղն են նրա պահապանները։ Հասկացա՞ք, ուրեմն առաջից Զաքսը, որ կա, պետք է դրված եղնի երկնքում։ Աստծո կողմից, դիք է ճիշտ ամուսնությունը։ Իսկ ֆիկտիվնի շատ Զաքսեր, օրինակ մեկը մյուսի ժառանգությանը կուզե տիրանա, քաղաքացիություն կուզե ստանա, տարբեր տարբեր, նոնք հարուստեն այդ տղին կուտան, ծախեն գել իրան ծաղջկան, կամ իրաց տղին կծախեն այդ աղջկան, հարուստի աղջիկը։ Դոնք Աստու առաջ պիղծ ամուսնություններ են, որոնք վերջնականորեն պետք քանդվեն։ Իսկ իրական ամուսնությունն իգի որ, ես գիտեմ որ տունձի համար ես, դու գիտես որ տունձի համար ես, մենք Աստու առաջ կուկանք խոստանանք, որ իրար կողք պտեղնենք ու իրար հավատարին պտեղնենք, մինչև մահը չպաժանե մեսի։ Իսկ հետո, այդ ուղտից հետո ինքը հետ կդառնա, դուք զաքսավորվիք է, հարսնիք ենեք, ինքը պետք է հետ դառնա։ Ու կրնակ հանգիստ, ընդունեք որ դուք իրան որպես ամուսին եք ընտրել, որպես կողագից եք ընտրել ու ինքը ձեզնից բաժնվել է, ձեզի խապել է, այսինքն ոչ թե դուք, այլ ինքը պարզապես սովորական պոռնիկ է։ Ինքը ոչ անգողինը կհարկե, ոչ էլ սրբությունը։ Հաջորդը, շատ տղեք աղջիկներին ինչ կսեն։ Օր ընձի չարար, ես գենիմ, ընձի կկախեմ, ես կմեռնիմ։ Եվ այլն, սպես շանտաժների կենտարգե, օր ընձի չարար։ Կամ աղջիկը կրնասե տղուն։ Ես ինչ որ կսեմ, երկու օմանի կսեմ, ժողովուրդ ջան։ Ինչ պիտի ասես այդ ժամանակ։ Շատ ճիշտ կենես, օր կկախվես, որովհետև որ աբրաժ կնա քանիմ հոգու էլ վնաստաս։ Ստիպելով, ինչ որ մեկին ամուսին ու կին չեն դարձնե, կարժանանան, ոչ է շանտաժներով։ Կուզես թռնես, տիա, մեր տունը 4-րդ հարկ է, արիստեղից թռի, ավելի շուտ կմեռնես, խոսքի, կրիշի ձելի թռի, տեղնե ցույց տվեք։ Ինքը թռնող չէ, հանգիստ կեցեք, ինքը պրոսը կուզե ձեզի վախին մեջ պահի։ Կամ երեխեն, կամ ընտանիքի ցանկացած անդամը։ Ու այս թեման կվերաբերվի նաև հարս կիսուր հարաբերություններին։ Տղես եկավ, սաղ կպատմեմ։ Կամ հարսը կուկա, մարդը եկավ տուն, փորը էն գլծոր մորն ու տղուն թուրու սուր կսարկե։ Ուրեմն վապշե չվախենակ, հանկարծ կիսուրը կվախենա, պատմեմ պդի բաժնվին ես եղնեմ մեղավորը։ Պատմեք, թող բաժնվին դու եղի մեղավորը։ Եթե մեղավորը չեղար, ուրեմն քո տղդուղու դժբախտության պատճառը կենես, ինքը սախկյանքը քեզի միս ստրուկ բայ է։ Կամ եթե հարսը կմտածի բոլորի տեսանկյունից սկսեմ, հարսը կսե չեմ ուզեմ օր երազները պատմեմ, որ խոսքի կռիվ չեղնի տունը, պատմե թող կռիվ եղնի տունը, եսօր չեղավ էկուս պտեղնի, ու հիշեք, կատ-կատ լցվելով վեդրոն լրիվ կլցվի։ Ինչքան ցեն չեք անել, խնդիրը ինչքան շուտ արմատախիլ չեք եղնի, այդ խնդիրը պետք է արմատախիլ ենը ցեզի։ Ժողովուրդ ջան, սկանը ինչ որ կուզենայի շանտաժների հետ կապված, ցեզիս էի, հույսով եմ, որ կրնացա օգտակար եղնեմ ցեզի։ Հիշեք, որ մենք բոլորս էլ օգտակար եղնենք նաև մեր եկեղեցու պարկավաժմանը ու զարգացմանը, ինչպես նաև, որպեսզի ես կնանամ կազմակերպեմ հավաքույտներ, մեզի ֆինանսներ են պետք։ Աղոթեք, իմիջայլոց զոհաբերություններ ընդհանրապես համարյա չկան, այս ընտասկը զոհաբերողներ չկան, աշխատեք զոհաբերություններ ուղարգեք, որպեսզի ես այցելեմ շատ-շատ կարիկավորների, օգնեմ ու բարձրացնեմ։ Զոհաբերությունը դի քրիստոնյայի շատ մեծ մասը կկազմի։ Ես տեսանյութ տեղադրել եմ այն մասին, որ ով որ զոհաբերող չէ, ինքը քրիստոնյա չէ։ Եթե դուք մենակ սիրեք ուտել, վերցնել ու չեք սիրել տալ, դուք քրիստոնյա չեք։ Աշխատեք ամեն մեկը ձեր կարողության չափով զոհաբերություններ փոխանցեք։ Հեռախոսահամարս կտեղադրեմ ես տեսանյութի տակ,
հաշվի համար իևս կտեղադրվի քարտի հաշվի համարը տեսանյութի տակ, որբիսի փոխանցումներ կատարեք։ Ու ովքեր որ կփոխանցեն, պարտադիր մինչև ձեզ կապ չպաշտպանեք, չփոխանցեք, որովհետև ես կուզեմ իմանամ, թե ովքեր են զոհաբերողները, որովհետև հիմնականում զոհաբերողները իջական քրիստոնյաներն են։ Իսկ ովքեր որ միշտ կսիրեն ուրիշներին զոհաբերեն իրանց համար, իրան քրիստոնյա եղնել չեն կնա։ Աշխատեք նաև զոհաբերությունների մեջ իրարից անցնեք, որովհետև Աստվածաշնչի մեջ կսե, պատվերու մեջ իրարից անցեք։ Մենք ոչ մենակ սիրով հոգատարությամբ կնանք պատվենք մեկս մյուսիս, այլ երբ որ սոված է մեկը, հաստանք իրան, ծարավ է, ջուր տանք իրան։ Ես շատ-շատ տեղեր կայցել եմ, որոնք ես արդեն կդժվարանամ էներ, որովհետև զոհաբերություններ չի ուղարկվի։ Բայց կան շատ մարդիկ, ես այս ընտասկ աշխատել եմ ուկում հետ, որ իրականում հոգևոր շատ ծանր վիճակի մեջ գտնվի, շատ-շատ, ու իրան օգնություն է հարկավոր ամեն ձևի, բայց ես ընդկանք ու մարդ չունեմ, ինչ որ հնարավոր է եղել, երել եմ։ Հմի ժամանակն է, որպեսզի դուք էլ ինձ հետ միանաք ու օգնեք, ոչ մենակ, այդ մեր հավատակցին, այլ շատ-շատերին։ Ինչ որ երեցի ես ձեզի ցույց չեմ տա, որովհետև Աստված ինձ ասել է, թողաճի չի մանացախ ինչ կենե, իսկ դուք էլ երեք, որովհետև Աստված ձեզի կսորեն եք, որ գիտենակոր, ոչ թե ամնային եք երե, այլ պարզապես հնազանդվել եք Աստծուն։ Ժողովրդյան սկանը, ինչ որ կուզենայի ձեզի հետ կիսվեի, եթե ես թեմայով կրնացա ձեզի օգտակար եղնեի, դուք էլ կիսվեք ես թեմայով մյուսների հետ։ Ովքեր բաժանորդակրված չեն մեր ալիքում, բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, երբ որ տեսանյութ տեղադրեմ, առաջինը դուք ստանաք, որովհետև ամեն մեկ տեսանյութից դուք շատ մեծ օգուտներ կկաղեք։ Ու նորից սկսեմ, աշխատեք, դուք էլ օգտակար եղնիք շատ-շատերին, ձեր երած զոհաբերություններով։ Սկանը ժողովրդյան, լավ մնացեք, աղոտեք, աղոտող եղեք, ստեպ աղոտկի կեցեք, աղոտեք նաև իմ ընտանիքիս համար, աղոտեք նաև, որպեսզի ես էլ ավելի հասակ առնեմ, որպեսզի ձեզի էլ ավելի բարձրացնեմ, աղոտեք մեկդ մյուսիդ համար, աղոտեք բոլոր եկեղեցիների համար, որպեսզի մաքրություն ու սրբություն կա ու տիրոջ երկյուղ իջնի բոլորիս վրա, թող փառավորվի տիրոջը սուրբ ու հզոր անունը մեր բոլորիս ընտանիքներում ու կյանքերում, հավիտյանս հավիտենից, ամեն։